Տատիկյան, ես նա շնորհավորում տատիկյան։ Տատանն եմ առողջություն, հաջողություն։ Ընտանիքում միշտ շրջապատված լինես սիրով, քո կատարությամբ։ Ես գիտեմ քո հասել միշտ քեզ սիրում են ջանա, բայց դու ես տանը մեջին խաղաղություն բերես եւ երկարակեցություն բերես։ 6 տղաների մայր, 22 թորան տատ, 22 ծորան մեծ տատ Թանգանուշ Մուսայելյանը մարտի 20-ին դարձավ 90 տարեկան։ Նրան շնորհավորելու էին եկել թորնուհիները, իսկ հարսը մեծ ու գեղեցիկ տորթ էր պատրաստել։ Նրա ծննդյան օրվա տորթերից ամենամեծն ու սիրունը։ Թանգանուշ տատը երազանք պահեց ու փչեց մոմերը։ Ասում է, ես ոչնչով չկարողացա օգնել հարսիս։ Հիվանդ է, տեղաշարժվելու ընդունակ չէ։ Այնինչ մինչ այդ գյուղում էր, Շիկաղում, նույնիսկ տղամարդու գործ էր անում։ Ծանր ու դժվար կյանքով է ապրել Թանգանուշ տատը։ Հորական բազմաշունչ ընտանիքում ապրել են կես սոված, կես կուշտ։ Պատերազմական տարիներ էին, բոլորն աշխատում էին, որ օրվա հացի կարոտ չմնան։ Ու պատերազմ մեջ չծալա բշալին տխանից մտածալն արդեն թափն տվալ ձինքերն են մորը դեր գդեր չել գուղում շխադածն գուղում շխադածն լակն պահած շերամ պահած ամենի չպահած գուղում դելն կպրավարում խողից ուղացն է մտածալում Ամուսնացել է համագյուղացի Սերյոժա Ստեփանյանի հետ ու մնացել ծննդավայրում։ Գյուղում ծնված բոլոր աղջիկների պես տիկին Թանգանուշն էլ երիտասարդ տարիքում երազել է քաղաքի մասին, ուզում էր քաղաքում ապրել, բայց նրան չհաջողվեց փոխել իր կյանքի հունն ու այդպես հողին կարճացել մնաց։ Այսօր նա այստեղ է հիվանդության պատճառով։ Դուրս փակած հիվանդ, որ ուդարաթալ բոնես մստղա չեկլա բերա այդպես Ես հիվանդանոց չմնացել, մինամ ես ունացան, մինամ չետո պերալ իրենտենը ապրալ մալի։ Մարտի 8-ին թորնուհիները ծաղիկներ են նվիրել տատիկին, տորտ կար։ Այստեղ ամեն ինչ անում են ցավս մեղմելու և ինձ ուրախացնելու համար, ասում է Թանգանուշ տատը։